ապրել եմ Քաշաթաղի շրջան գյուղ Իշխանաձորում, իմ աղբերս Խաչիկի պոստերից տարել են Վայք, Վայքի զորամասից տեղափոխել են Ջրական, Ջրականում անհայտ կորել է, մինչև այսօր 44 օր է, մինչև այսօր անհայտ կորած է։ Ես պահանջում եմ իմ աղբորս տեղը ճարեն, գտնեն ու վերադարձնեն ինձ, իմ եղբորը, ես իրան շատ եմ կարոտում, էս էլ իմ եղբայրս է, անհայտ կորած եղբայրս է։ Խնդրում եմ ուղղակի մեր ղեկավարությանը, որ վերանայեն այդ գործը, իմ աղբորս անունը Արարատ, ազգանունը Սաքանյան։ Խնդրում եմ մի հատ գերիների մեջ թող նայեն։ Այդ դիմել ենք, ոչ մի նորություն չկա։ Վարչապետին չեմ հանդիպել, չեմ կարողանում հանդիպեմ, բայց ցանկություն կունենամ, որ շատ մոտիկից ես իրան կարողանամ տենամ, այդ հարցով մի հատ խոսամ իր հետ։ Ես հույսեր ունեմ, որ լավ ա ալելու, չգիտեմ, վերջը ոնց կլինի։ Այսինքն ի՞նչն է լինելու, որ լավ պիտի լինի էլ այսքան։ Մեր գերիների վերադարձը հույս ունեմ, որ կլինի, բայց չգիտեմ, իմ աղբերս մեջ կլինի, թե չէ։ Աստված տա մեջը լինի, բոլորը գան իրանց ծնողներին հասնեն։ Ինչպես է եղել, որտեղ է կռվել։ Ջաբրայելի հատվածն այլ է, Ջրականի կողմ, դեպի 9-րդ զաստավ սահմանը, Արաքսի ու Հայաստանի սահմանին, ափին այլ է։ Ինքը եղել է զինվոր, թե Ինքը եղել է պայմանագրային զինծառայող, դիպուկահար այլ է։ Գնացել է, մինչև հիմա չի վերադարձել այն։ 44 օրյան, հոկտեմբերի 27-ից նորություն չկա, 44 օր։ 27-ից իր կապը կտրվել է մեր հետ։ Ոչ մի տեղեկություն։ Вообще տեղեկություն չկա։ Ընկերների հետ խոսացել ենք, ասել է մնացել է պիկապի մեջ, ու դրանից հետո էլ նորություն չկա։ Ուղղակի շատ եմ խնդրում, թող մի հատ ուսումնասիրեն իր գործերը, մի հատ նայեն տենան ինքը որտեղ է։ Այս պահին որտեղ է գտնվում։ Ես էդ եմ ուզում մեր ղեկավարությունը մի հատ խորհրդակցեն, մի հատ ճշտեն որտեղ է իմ աղբերս անհայտ կորած է։ Չկա։